Այսօր առավոտից Երևանի պետական համալսարանի բազմաթիվ ուսանողներ դրսում էին։ Լսարաններից դուրս էին եկել, լսելով տարածքում որոտացած ուժգին պայթյունը։ Առաջին մասնաշենքից, որտեղ տեղի էր ունեցել պայթյունը, ուսանողները տարհանվել էին։ Առաջին պայթյունն է բարձր եղել, բայց այդ մի պայթյունն է եղել, դա հենց դա պայթյուններ չի եղել, որ լսենք այդպես ձայնը, այդ մի պայթյունն է եղել ու վсё։ Դուք մոտապես որտեղ եք այդ պահին, երբ որ ձայնը լսեցիք։ Համալսարանի հենց կողքը։ Հրդեհի հետևանքով կա մեկ զոհ, 73-ամյա ԺԽ-ն, որը Երևանի պետական համալսարանի աշխատակից էր։ Նրա դին այրվածքներով հայտնաբերվել է քիմիայի ֆակուլտետի նկուղային հարկում։ Երեք տուժածներից մեկը պարեկային ծառայող է, որը ծխահարվել և տեղափոխվել է Հերացի թիվ 1 համալսարանական հիվանդանոց։ Երկուսը ԵՊՀ աշխատակիցներ են, 70 և 66 տարեկան, որոնք պոլիտրավմա քիմիական այրվածք աղտորոշմամբ տեղափոխվել են Արմենիա Հանրապետական Բժշկական Կենտրոն։ Կենտրոնի վիրաբուժական գծով տնօրենի տեղակալ Աշոտ Կուրղինյանը Ֆակտոր TV-ին հայտնեց, որ նրանցից մեկի վիճակը ծայրահեղ ծանր է, գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, ունի քիմիական այրվածքներ, վերին վերջույթների, դեմքի ու գլխի վնասվածքներ, այրվել է մարմնի 60%-ը, մյուս տուժածի վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Արմենիա բժշկական կենտրոնում համապատասխան հետազոտություն անցնելուց հետո ուղարկվել է այրվածքաբանության ազգային կենտրոն, պարեկային ծառայողի վիճակն էլ գնահատվում է բավարար։ Ըստ քիմիայի ֆակուլտետի դեկան Տարիել Ղոչիկյանի, երկու տուժածներն ու մահացածը կանաչապատման բաժնի աշխատակիցներ են եղել։ Նկուղային հարկում գտնվող սենյակը նախատեսված է պոմպակայանի համար, որը ծառայել է նաև որպես աշխատակիցների հանդերձարան, գործիքների պահման վայր։ Հենց այդտեղ էլ, ըստ ներքին գործերի նախարարության հաղորդագրության, տեղի է ունեցել պայթյուն հրդեհի բռնկմամբ։ Կանաչապատման պանվորներ, որոնք այդտեղ իրենց շորերը փոխում են, գործիքները վերցնում, դուրս գալիս առավոտյան ժամը 9-ի կողմերը։ Կոմպրեսորային սենյակում այրվել են կենցաղային իրեր և փայտյա կառուցատարեր։ Ներքին գործերի նախարարությունը դեպքի մասին ահազանգը ստացել է 9:37 րոպեին, որպես հանդերձարան ծառայող սենյակին կից քիմիական նյութերի պահեստն է։ Ներքին գործերի նախարարությունից սակայն ասում են, որ այդտեղ հրդեհ չի բռնկվել։ Դեկանը մինչդեռ պնդում էր, որ քիմիական նյութեր չեն պահվել նկուղային հարկում։ Քիմիական պահեստ չի եղել, որ… Այսինքն քիմիական նյութեր չեն պայթել, ճիշտ հասկացա։ Ոչ թե ճիշտ հասկացա։ Ես օ Նապոլեոնը չեմ թողեք, հլա մեկին պատասխանեմ, հետո… Ինչ էի ասում։ Քիմիական նյութերի… Ոչ, քիմիական նյութերի պայթյուն, քիմիական նյութերի պայթյուն, ով որ մտել են, ոչ մեկը կենդանի չեր մնում։ Նրանք այրվածքներ են ստացել, ինչ-որ բան, բայց քիմիական նյութերի ստունավորում չի եղել։ Քնչական կոմիտեից հայտնում են, որ տուժածները հոսպիտալացվել են քիմիական այրվածք աղտորոշմամբ։ Ներքին գործերի նախարարությունից էլ տեղեկացնում են, որ քիմիկները տեղում իրականացրել են հետախուզում, օդում վտանգավոր գազեր չեն հայտնաբերվել։ Քիմիական նյութերի բան չի եղել, քանի անգամ շարունակեցի պնդել, որ քիմիական նյութ չի այրվել։ Քիմիական նյութը, որպեսզի այրվի կամ բռնկվի, պայթի, հարկավոր է կրակ մոտեցնել։ Ու չեմ կարծում, որ այնքան մարդիկ անկալնեն, որ քիմիական նյութը կտանեն նկուղ ու կրակով վառեն։ Ըստ Երևանի պետական համալսարանի մամուլի խոսնակի, նախնական վարկածով հրդեհը բռնկվել է հոսանքի տատանումից։ Մասնաշենքում նախկինում արդյոք նկատել են հոսանքի տատանումներ։ Ֆակտոր TV-ին հետաքրքրվեց ֆակուլտետի դեկան Տարիել Ղոչիկյանից։ Ասում են, որ նախնական տվյալով հոսանքի տատանումից է հրդեհը եղել։ Ես չգիտեմ, աղջիկ ջան, քեզ բան։ Ձեր ֆակուլտետն է, դուք չգիտեք ինչ խնդիրներ կան։ Ես ֆակուլտետի պահակը չեմ, ես ֆակուլտետի դեկանն եմ ընդամենը։ Կարողա ռեոստատը ձեռիս մանեմ գալիս հաշվում, թե տատանում եղավ, թե չեղավ։ Որտեից իմանամ տատանում եղավ, թե չեղավ։ Եթե սարքավորումներն անջատում են, տատանում լինում, սարքավորում չի անջատում, տատանում չի լինում։ Ստուգումներին ինչ հաջախականությամբ են եղել, հա, ֆակուլտետում։ Դրա համար հատուկ մարդ կա համալսարանում, գնացեք, ոնց որ հրշեջներ կան, էլեկտրիկի, էլեկտրական մի ամբողջ խումբ կա,
նրան ղեկավար ունի, ով ամեն մի բանի համար մի մարդ պատասխանատու է։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ երկու հոդվածով. Շինարարական, լեռնահանքային կամ այլ աշխատանքների կատարման ընթացքում աշխատանքի պաշտպանության կամ անվտանգության ապահովման կանոնները կամ պահանջները խախտելու և հրդեհային անվտանգության կանոնները կամ պահանջները խախտելու հատկանիշներով ընդանում է նախաքննություն։ Երևանի պետական համալսարանի խոսնակ Քնար Միսակյանն էլ Ֆակտոր TV-ին հայտնեց, որ չեղարկել են ուսանողների միջազգային օրվան նվիրված տոնական համերգը։ Որոնք են հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքային իրավունքները։ Հաշմանդամություն ունեցող աշխատողների անվտանգությունը և առողջության պահպանումը երաշխավորվում են օրենքով։ Արգելվում է խտրականությունը հաշմանդամություն ունենալու պատճառով։ Աշխատանքի ծավալների կամ հաստիկների կրճատման ժամանակ հավասար պայմանների առկայության դեպքում աշխատանքում մնալու նախապատվությունը տրվում է հաշմանդամություն ունեցող աշխատողին, հարազատին, որը զբաղվում է ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակմամբ հաշմանդամություն ունեցող նախկին զինծառայողի խնամքով։ Մասնագիտական հիվանդության կամ աշխատանքային խեղման պատճառով աշխատունակությունը կորցրածի աշխատատեղը և պաշտոնը պահպանվում են մինչև աշխատունակության վերականգնումը կամ հաշմանդամություն ունեցող անձ ճանաչելը։ Աշխատատեղը պահպանվում է, եթե անձը ժամանակավոր անաշխատունակության մեջ է գտնվել ոչ ավելի քան 6 ամիս անընդմեջ կամ 1 տարվա ընթացքում ոչ ավելի քան 180 օր։ Հաշմանդամություն ունեցող աշխատողը կարող է դիմել գործատուին օրենսդրությամբ սահմանված կարգով խելամիտ հարմարեցումներ ստանալու համար։ Խելամիտ հարմարեցումներ են աշխատավայրը մատչելի դարձնելը, աշխատանքային ճկուն գրաֆիկ սահմանելը, աջակցող սարքեր և ծրագրեր ձեռք բերելը, պարտականությունները վերանայելը։ Հաշմանդամություն ունեցող աշխատողի պահանջով բժշկական եզրակացության հիման վրա կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Արտաժամի աշխատանքի նա կարող է ներգրավել միայն իր գրավոր համաձայնությամբ, եթե բժշկական եզրակացությամբ արգելված չէ։ Հաշմանդամություն ունեցող աշխատողին կարող է տրամադրվել չվճարվող արձակուրդ բժշկական եզրակացությամբ սահմանված ժամկետներում, սակայն ոչ ավելի քան 30 աշխատանքային օր տարվա ընթացքում։